Բարի երեկո, Տիկնակ եւ Պարոնայք, առաջին լրատվականի Կիրակ Նորյանը մեր պատմությունների մասին նախ մի քանի բառով։ Բանակը ուժեղ, բայց նրբազդած կառույց է։ Զենք, որ կրակում է սխալ ուղությամբ բանակային ոթեր, սպանություն եւ ինքնասպանություն, ինչ է արվում մեղավորներին պատժելու համար, ովքեր եւ ինչու են ողբերգության շուրջ քաղաքական կատակերգություն սարքում, առաջին լրատվականի հետաքննությունը։ Ինչպես չխճճել մտքի ու զգացմունքների կծիկը նեղ սահմանի երկու կողմերում։ Այստեղ շատ քարծրացնում ազատությունը։ Բայց դրսի մարդ գիտեն, որ դրսի մարդ են բողոքում իրանց կյանքը։ Մի հեռացեք բնությունից ու բնականությունից և կպչուն մտքերը չեն կրծի հոգին։ Հոգեկան առողջության հայկական շաբաթվա ահազան երնու խորհուրդները։ Ինչու դռներ ու սրտեր բացել անծանոթի առաջ։ 33 հարց, որ կպարզի, թե որքան մարդ է ապրում Հայաստանում։ Ասում են, չենք աշխատում, չկա աշխատող, չունենք եկամուտ։ Մարտահամարի առաջին շաբաթը հաշվարարները թակեցին նաև հանրապետության նախագահի տան դուռը։ 11 հայ, որ ցնցեց Հայաստանն ու աշխարը, հայկական ֆուտբոլի վերածննդի հերոսները, ինչ են մտածում նրանք Իռլանդական ստադիոնում կատարվածի մասին, իսպանացի մրցավարի Սուլիչի խուլիգանական ձայներն ու հայկական սուլոցները Գոնսալեսին։ Ամեն տարի ես իրեն ասում կարտոշկի հոր քանդի, կարտոշկի հոր քանդի։ Ինչպես Տիկինտոսյայի կարտոֆիլի փոսը վերածվեց թանգարան սրբավայրի, զարմանալի մի նոր պատմություն այն մասին, թե ինչ է պատահում, երբ տղամարդը լսում է կնոջը։ Եվ այսպես անցնող շաբաթ բանակից 3 բոց ստացվեց, 3 երիտասարդ մահացավ, բայց ոչ հակառակորդի գնդակից։ Սպանություն, ինքնասպանություն, կպարզի հետաքննությունը ու մինչ ճշմարտությունը կփորձեն ի հայտ բերել, պատժել մեղավորներին մի քանի հասարակական կազմակերպություն այնպիսի քայլեր են անում, որ առնվազն կասկած են առաջացնում իրենց իրավապաշտպան առաքելության հանդեպ։ Բանակային ողբերգությունների և դրանք բիզնեսի վերածելու փորձերի մասին է Արթուր Գրիգորյանի պատմությունը։ Վերջին օրերին բանակում մենք ունեցանք մի քանի զոհ։ Նաև նախկինում հարուցված քրեական գործերի քննության ընթացքում դժգոհ ծնողներ, բողոքող հարազատներ։ Նաև դրանց սպառնված մարդիկ, դրանց մասին ավելի ուշ։ Նախնից հայտուն օրինակ, թե սովորաբար ինչպես են տեղի ունենում բանակային հանցագործությունները և ինչպես մեկ կոնկրետ դեպքում դրա կանխումը հաջողվեց ունենալ տեսաժապավենի վրա։ Իք զորամասի մի քանի սերժանտ դաժանորեն ծեցում էին իրենց ծառայակցին, ընդմիջման ժամին, երբ սպաներ չկային։ Փառք Աստծո, որ օպերատիվ մեթոդներով հաջողվեց տեղեկանալ դրա մասին, կանխել շարունակությունը։ Կարելի է ենթադրել, ինչ կլիներ երեկոյան, երբ ծեցված սերժանտը մարտական զենքով գնար հերթապահության։ Մեծ հավանականությամբ կամ պիտի ինքնասպանություն գործեր, կամ էլ վրեժ լուծեր մի քանիսից։ Եվ եթե հանկարծ շարունակություն լիներ, սպաներ Եկան ծնող դուս էր գալու և գան և ասեն, դուք սպանեցիք, մենք ձեզ երեխա տվեցինք վերադարձել։ Փոխնախարարի աշխատասենյակ զինվորների և նրանց հարազատների մասնակցությամբ միասին դիտում էին այդ խմբակային խոշտանգման կադրերը։ Ամեն ինչ անում են, որպեսզի այդ վատ դրության մեջ, որում դուք ձեզ գցել եք, առանց կորուստների դուրս գա, առանց զոհվածի, առանց սպանվածի դուրս գա։ Պաշտպանության նախարարի այս տարվա առաջին հրամանից կարգապահության հարցը առաջնային է կարգվում։ Հնարավոր է կատարված աշխատանքի արդյունքն է, որ այս տարի ունենք դժբախտ պատահարների ու մահվան ելքով հանցագործությունների նվազում։
Ես վերցնելով իմ վրա ամբողջովին պատասխանատվություն այս հայտարարության, որ կանեմ, ուզում եմ եւս մեկ անգամ հայտարարել, որ բանակում օպերատիվ իրավիճակը մեր կողմից վերահսկվում է եւ մենք տեսնում ենք ամբողջ դաշտը։ Եթե ոչ 24 ժամվա ընթացքում, ապա առավելագույնը 2 օրում հայտնի է դառնում ոչ կանոնադրային հարաբերության փաստի մասին։ Այնուամենայնիվ երիտասարդների մոտ նկատվում են ինչ-որ ստվերային սկզբունքներ, որոնց շնորհիվ որևէ միջադեպի բացահայտում կարող է ուշացվել, ասենք մի քանի ժամով։ Երբ չի հաջողվում կանխել նախանշանի զարգացումը ողբերգության, զինվորի ծնողի համար այդ պահից կյանքի իմաստ է դառնում նրա զավակի արյան մեղավորի հայտնաբերումն ու պատիժը։ Հասկանում ենք ծնողներին, ծնողների վիշտը, երբ մենք այդ ցավը հասկանում ենք եւ կիսում ենք եւ ներողություն ենք խնդրում, որ չեն կարողանել այն ամենը, ինչ իրենցից է գալիս, խոր համոզմունք ունենալով, որ միևնույն է, ոչ մի ծնող, ոչ մի պարագայում չի կարող հաշտվել իր կորուստի հետ, այն ամենայնի մեր համար անընդունելի է, երբ նման դաժան ողբերգությունից ուզում են օգտվել մարդիկ, ինչ-ինչ նկատառումներով էլ որ լինի նշանակություն չունի, կլինի անձնական հակակրանքի, կլինի քաղաքական, կլինի շահի նպատակով, մեծ հաշվով նշանակություն չունի։ Նման մարդիկ ուղղակի հայ կոչվելու լեգիտիմության խնդիր ունեն։ Իսկ հասարակները շատ կոնկրետ մի քանի հասարակական կազմակերպություն են, որոնք խառնվելով այլ անշահախնդիր մարդկանց ու կառույցների իրենց անազնիվ գործն են տանում առաջ։ Խոսում կադրի այնպես չէ։ Հասարակական կառույցների մի մասը երբեք ադրբեջանցու դեմ կանգնած հայկական բանակը մոտիկից չի տեսել ու ոչ էլ տեղյակ է բանակ հասարակություն առնչությանը։ Սակայն օրինակ իրեն կարող է իրավունք վերապահել զոհված զինծառայողի ընտանիքի համար պահանջել նյութական փոխհատուցում, որն առանց նրա էլ տրվում է։ Այստեղ հարցը պահանջը չէ, այլ այն, թե ով է պահանջատերը կամ պահանջողի տերը և որքան է վճարել նման պահանջներով հարազատների կողքին հայտնվելու համար։ Շատ կոնկրետ մի քանի նման կառույցների ֆինանսական ելումուտերը բացառապես բաց աղբյուրներից։ Տեղեկանաք, թե ինչի համար է գումար հատկացնում բաց հասարակության ինստիտուտ կամ առավել հայտնի Սորոսի հիմնադրամը։ Ընթերցենք բավարարված հայտերի հայտարարված նպատակի առաջին տողերը և այսպես. 2006 թվական, հայտ համար 14913, կրթության ասպարես հասարակական կազմակերպությունը ստացել է $9,968, Շիրակի մարզի գործազուրկ ուսուցիչների տվյալների բազա ստեղծելու և այլ ազգապահպան նպատակների համար, իդեպ նաև shirakschools.am, Շիրակի դպրոցներ կայքը հիմնելու համար։ Նույն 2006-ին, 14917 հայտով, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը ստացել է $10,000, նպաստելու Վանաձորում լայն հասարակության և տնակային ավանի բնակիչների միջև երկխոսության խթանմանը և այլն։ $10,000 տվեք ինձ, որ ես երկխոսություն կազմակերպեմ բնակարանում և տնակում ապրողների միջև։ 2007 թվական, 15438 հայտ, Մենք պլյուս հասարակական կազմակերպությունը ստացել է $10,686 Գյումրիի քաղաքապետարանի թափանցիկության ապահովման և պատասխանատվության բարձրացման նպատակով, առանց մեկնաբանության։ Մի ֆանտաստիկ կարևոր ծրագիր, ասպարեզ ակումբը ստացել է $40,660 Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի մարզերում քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և ԶԼՄ-ների միջև քննարկումների խթանմանը։ Հանդուրժողականության փանդերց սա իրոք դժվար է մարսել։ Կան անհատական վճարումներ։ Օրինակ, Վանաձորցի Սաքունցը Թայլանդում հայտնվել է հանրային առողջապահության հարցերի կիզակետում։ Լևոն Բարսեղյանը $3,200 Սլովակիայում երկօրյա սեմինարում, իդեպ պոպուլիզմի թեմայով։ Մենք պլյուսը $10,300 է ստացել ապահովելու ընտրողների մասնակցությունը 2008-ի հոկտեմբերի վերջին Գյումրիի ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Գիտեք թե որքանով կարելի է բացահայտել Շիրակի մարզի դպրոցներում առկա խնդիրները։ Կրթության ասպարեզ կազմակերպության $9,998 և թարմացնել shirakschools.am կայքը, որը իդեպ թարմացումից հետո էլ մնում է ճերմակ ու անհաղորդ։ Շատ երկար է թվարկումը, պետք է միայն ընդգծել, որ Գյումրիի 3 հասարակական կազմակերպությունները գործում են միևնույն հարկի տակ, ունեն նույն հաշվապահությունը։ Նշված գումարները ստացել են գրանցված լինելով նույն մարդու, Լևոն Բարսեղյանի և հավաստի տվյալներով մտերմագույն անձի անուններով։ Եվ չկա միտող, որը հուշի, թե այդ հարստությունից քանի լումա է գնացել Գյումրիի կամ Վանաձորի որևէ կարևոր մարդու։ Ավելին, ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանը մեր անկախության շքերթի օրը բողոքում էր ռուսական ստորաբաժանման մասնակցության և ընդհանրապես ռազմակայանի դեմ։ Բայց ախր դեռ անվտանգությունը մի կողմ թողած, նույն այդ ռազմակայանի հայ ծառայողները չեն կարող չէ Սորոսից փող ստանալ ու լավ ապրել։ Իսկ Վանաձորցի Սաքունցը վրիպել է, երբ հակընդդեմ կողմերին ժամադրել է նույն վայրում։ Զոհվածների հարազատների կողքին կանգնած այս կինը պարզվում է
իր ծառայեկիցներին սպանած ու ծմահ դատապարտված Մանվել Հազրոյանի հորաքույրն է։ Երբ դա բացահայտվել է, փոխնախարար Գասպարյանի ջանքերով է նա փրկվել տուժողների հաշվեհարդարից։ Եթե իրադրություն փոխվի կամ էլ լավ փող տվող լինի, նշալ կառույցները կարող են ցանկացած պահի պնդել հակառակը։ Նույն Վանաձորցի Սակունցը նույն Հազրոյանի իրավունքների համար կոկորդ էր պատրում, երբ դատարանի դահլիճում մարդասպանին գետին տապալեցին դատավորի ուղղությամբ շիշը նետելու համար։ Սա որպես հասվածի ապացույց։ Մեր ցավը մնալու է մերը, եւ առնվազն միամիտ կլինենք, եթե թույլ տանք հանցագործության բացահայտման արդար պահանջին խառնվեն այլ մտադրություն ունեցող մարդիկ, ինչը սակայն երևի թե մոտենալու է ավարտին։ Պաշտպանության նախարարությունը պատրաստվում է համարժեք հարթության քայլեր ձեռնարկել։ Ես առաջարկում եմ նման կազմակերպություններին զերծ մնալ անձնականից, որովհետև զերծ մնալ ոչ ճշմարիտ ինֆորմացիայից, որովհետև դուք ներազդում եք բանակի մարդունակության վրա։ Սա աններելի։ Այսօր ես դիտում եմ որպես սխալ սայթաքում, վաղը շարունակական լինելու դեպքում ես կդնեմ, որ կդիտեմ դա որպես ոտնձգություն բանակի նկատմամբ, եւ դրա պաշտպանման մեթոդներն ու մեխանիզմները հաստատ համոզված լինեք, որ դրան մենք կտանք իրավական լուծումներ։ Եվ որպես վերջաբան, մեզ համար մեծ մխիթարություն չէ հանցագործությունների նվազման վիճակագրությունը, առնվազն որովհետև մենք փոքր ազգ ենք։ Մեզ համար ընդունելի չէ ոչ մի համեմատություն, որ նման դեպքերի կտրուկ աչքը այլ ռուսական, ամերիկյան, իսրայելական բանակներում։ Մենք մեր զավակների արյան տերն ենք, եւ վերջապես, երբ զինվորական ստորաբաժանման մեջ մենք տեսնում ենք նման ոհմակային վերաբերմունք, բացի ծնողներին մեղադրելուց, նաեւ ինքներս գոնե պիտի պատասխանենք հարցին, թե ինչն է այդ պատանիների մոտ աճեցրել նման դաժանություն։ Արդյոք նրանք էլ չեն հայտնվել քրեական սերիալների որոգայթում։ Արթուր Մաղարիբյան, Առաջին լրատվական։ Պարտադրված զրույց անծանոթի հետ գաղտնապահությունն ավելորդ է։ Հայաստանում արդեն մեկ շաբաթ է հաշվարարները թակում են բոլորի դռները, իրենց 33 հարցերին անկեղծ պատասխան ակնկալելով։ Մարդահամարը շարունակվում է, բախումներ չեն եղել, սակայն դա չի նշանակում, թե մարդ շփումները կատարյալ են։ Անխուսափելի հյուրերի առաջ մարդիկ հաճախ դժկամորեն են բացում իրենց դռներն ու սրտերը։ Քաղաքացիներին ամենաշատը նյարդայնացնում են աշխատանքին, եկամտին վերաբերող հարցերը, իսկ հաշվարարներին զարմացնում դրանց պատասխանները։ Այս շաբաթ հաշվարարներին միացել ու նաև Հանրապետության նախագահի տանը հյուրընկալվել է առաջինի նկարահանող խումբը։ Մարդահամար տարի ճշտությամբ ով էր անհանգստանում, թե հայաստանյան ընտանիքներում հիմա լավագույն դեպքում հաշվարարին ձևի համար հյուրընկալելու են, թղթերն արագ լրացնեն ու ճանապարեն։ Տանտիկիններն իրենք էլ քիչ հարցեր չեն տալիս, մանավանդ երբ հերթը հասնում է եկամուտների տողին։ Արտասահմանից տրանսֆերտներ ստանում եք։ Հիմա ես ճիշտ հասկանում, ասենք ընկերուս եկել էր, հիմա ես նվիրում եմ Բոլոր այն դեպքերում, երբ դժվար է տեղում կողմնորոշվել, հաշվարարին հեռախոսով օգնության են հասնում հատուկ հուշարարները։ Մարդահամարի հաշվիչ կենտրոնում նաև շրջիկ խմբեր են առանձնացված ավելի բարդ իրավիճակներում արագ դեպքի վայր հասնելու համար։ Զանգերը շատ են զինծառայող ունեցող ընտանիքներից։ Դնում ենք մեկ կոդը, որ ինքը ունի աշխատանք, գրում ենք պաշտպանություն, գտնում ենք ժամկետային զինծառայության մեջ, որտեղ 29-ում 7 կոդն ենք դնում։ Այստեղ նաև զանգերի գրանցամատյան է բացված ամենատարբեր գրառումներով։ Ամուսինը հաշվարարին տուն չի թողել կինն ու աղջիկը, հետո գաղտնի կանչել են։ Իջևանից զանգեր եւ հայտնում է Սուրեն Սարիբեկյանը, ընտանիքով մեկնում է Ռուսաստան եւ խնդրել է, որ իրեն արտահերթ գնան հաշվարեն։ Հերթից դուրս այն բնակարաններն են, որտեղ հաշվարարները չեն կարողանում մտնել հոկտեմբերի 12-ից սկսած։ Հարևաններից ճշտել են, առավոտյան գնում են, երեկոյան ուշ վերադառնում, այնպես որ շաբաթ-կիրակին աշխատող քաղաքացիներին տանը բռնացնելու միակ տարբերակն է։ Մարդահամարի օրացույցում հանգստյան այլ օր չկա։ Հարցաշարը հաշվարարը լրացնում է 3 ժամում 7 բնակարան այցելություն արագությամբ։ Առաջին օրվա վերջին արդեն վարժվեց մարդկանց հետ բարդ շփմանն, ասում է Արփինեն։ Քանի բնակարան պետք է մտնենք։ Բնակարան 350-ից 400 անց պիտի լրացնենք, 2.5 շենք երևի։ Կհասցնենք։ Հա, կհասցնենք։ Կաշկանդող կամ անպատասխան մնացած հարց տիկին Գրետայի ճաշասենյակում չհնչեց, հյուր գնալու մտադրությունն էլ չփոխեց, քանի որ արագ ավարտեցին գործը։ Լսել էի հեռուստացույցով ռեկլամները, ասենք, մի քիչ այնպես բարդ էր թվում, բայց շատ
չգիտեմ, ինձ համար իրտ է։ Բարդությունների գոնե տեսախցիկի առաջ հաշվարանները չեն բախվում նույնիսկ 33-ից 3 հատուկ հարցերը։ Անձի ազգությունը, մայրենի լեզուն եւ կրոնական պատկանելությունը գրառելիս։ Առաքելական եկեղեցու հետեւորդներենք բոլորս։ Սա արդեն Կարայանների ընտանիքն է։ Տղաները դպրոցական են, աղջիկը խոզուկով հիվանդ պարկած, դեղցանիկը խռոված, տանն աշխատող չկա։ Ունեք նպաստ։ Փարոս համակարգից։ Իսկ դուք։ Ես մեր ընտանիքը ընդհանուր փարոս համակարգից այո։ Եթե առաջիկա երկու շաբաթում ձեր ամուսնուն գործ առաջարկվի, կարծում եք կընդունի, հարցաթերթիկը կարդում է հաշվարարը։ Իհարկե կընդունի աշխատանք գտնելու հույսով լրացվում է թերթիկի հերթական տողը, ընտանիքի սոցիալական վիճակը, զբաղվածությունն ու եկամտի աղբյուրը։ Սրանք են մարդահամարի ամենանուրբ բնակչության ազնվությունը չափող և կասկածներ ծնող հարցերը։ Աշխատանքի վայրը։ Աշխատանքի վայրը չեն ասում, թե կան, որ չեն ասում, կան ասում են չենք աշխատում, չկա աշխատող, չունենք եկամուտ։ Բայց դուք զգում եք որին, ինչ, կասկածում եք նրանց ասածը։ Չէ, չեմ կասկածում ասածի վրա, ուղղակի եթե ընտանիքը զարմանալի, եթե եկամուտ չկա, ու այդ ընտանիքը ապրում է, գոյատևում է։ Պատասխանների ստույգությունը ստուգել հաշվարարը չի կարող, անգամ եթե սենյակը, որտեղ ինքն է նստած, ակնհայտորեն ավելի մեծ է, քան տանտիրուհու ներկայացրած ամբողջ բնակարանի մակերեսն է։ Ըստ օրենքի, մարդահամարի ժամանակ քաղաքացուց որևէ փաստաթուղթ, անգամ անձնագիր չի պահանջվում, լրացվող թվային միակ տվյալն էլ ընտանիքի անդամների ծննդյան օրն է։ Պարտադիր այս միջոցառման միակ պահանջը հաշվարարին բնակարան ներս թողնելն է։ Ամենադժվարը մեծ առանձնատների դռները երկար թակելը։ Շատերին որ դուռը չեն բացում։ Շատ չէ, բայց լինում է։ Հարցաթերթիկը նույնն է, հարցերը նույնպես։ Հանրապետության նախագահի ընտանիքի հաշվառումը շաբաթ երեկոյան անցկացրեց երկրի վիճակագրական ծառայության մարդահամարի բաժնի պետն անձամբ։ Եթե կարելի է, ես անցնեմ իմ գործառույթին ձեր ցուցությամբ։ Առաջին իսկ հարցից առաջ Տիկին Կույմջյանը նախապահովեց տեղեկատվության գաղտնիությունը, հայտարարեց. Սարգսյանների ընտանիքից բացի սենյակում կողմնակի անձ նաև տեսախցիկ չպետք է մնա։ Հետո իհարկե գործն ավարտելուն պես վստահեցրեց, պատկերացրեք, որ շատ հեշտությամբ էլ հանրապետության ամենաբարձրաստիճան պաշտոնյայից ու առաջին տիկնոջից ճշտել է անհրաժեշտ բոլոր պատասխանները։ Բոլոր հարցերը լինի եկամուտների մասին, թե կենցաղային պայմանների մասին, դրանք բոլորը տվել եք հանրապետության նախագահին։ Իհարկե։ Իհարկե։ Անպատասխան մնացած հարց չունենք, այսքանը, ժպտում է Տիկին Կույմջյանը։ Մարդահամարի մասին մեր հետաքրքրասիրությունը եզրափակելով այնտեղ, որտեղ սկսվում է մարդու անհատական տվյալների գաղտնիությունը։ Ինչպես դուք գիտեք, մարդահամարի հարցաթերթում ներառված տվյալները անհատական են, և բնականաբար դրանք չեն կարող օգտագործվել, իրենք կօգտագործեն միայն ամփոփ տեսքով։ Նկարահանումների տեսակետից բարեբախտաբար Կարինե Կույմջյանը միայն բացառիկ դեպքերում է հարցաշար լրացնում։ Մարդահամարի հաշվիչ կենտրոնում վստահեցնում են, հանրապետության 11,500 հաշվարարներից որևէ մեկն այս ընթացքում չի հիվանդացել։ Հասցեները ձեռքին ճամպրուկն առած փողոցից փողոց տնից տուն են մտնում, բոլորին ընդունում ճանապարհում են, ոստիկանի միջամտ կամ տեղերից օգնության կանչեր չեն ստացել։ Ամենավատ զանգը ես կարող եմ ասել, երբ մեր քաղաքացիներից մեկը զանգեց և ասեց, խնդրում եմ այլևս ինձ ոչ մի հաղորդագրություն չուղարկեք մարդահամարի հետ կապված, այո, SMS-ների նկատի ուներ։ Խնայեք նյարդերը, երրորդ SMS-ը վերջինն է լինելու, ուղարկված է բջջայինի բոլոր 3 օպերատորների բոլոր բաժանորդներին, հարցնում է, դուք արդեն հաշվարվել եք, հուշում, մարդահամարի վերջնաժամկետը հոկտեմբերի 21-ն է։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, Արման Ղարիբյան, Առաջին լրատվական։ Հարդարված գեղեցկադեմ կովեր և ցուցադրական գյուղ մթերք Երևանի կենտրոնում այսօր հյուսիսային պողոտան վերածվել է էլիտար գյուղի։ Առաջին անգամ բերքի տոնը եկել է մայրաքաղաք։ Երևանի գյուղական աշունը Տիգրան Դանիելյանի ռեպորտաժում։ Ծաղիկը, շաղիկն ու քնքուշը դիմավորում են բերքի տոնի մասնակիցներին ու հյուրերին։ Գյուղտեխնիկայի հետ լուսանկարվելուց հետո տոնի հյուրերը ուղևորվում են դեպի բերք ու բարիքի արենա։ Հանրապետության բոլոր մարզերից ու Արցախից գյուղատնտեսներն ու ֆերմերները ներկայացնում են իրենց արտադրանքն ու փորձում հյուրասիրել հյուրերին։ Սիսյանի և Գորիսի սարերի կաթնա, որը պաստերիզացվում է, լավ մաքրվում է մի քանի պրոցեսներով, նոր ստացվում է մեր արտադրանքը։ Մեր նոր մածունն է հյուր 8%։ Կաթնամթերքի տեսականին առանձնակի առատ էր, իսկ ուքենդի տրամադրությունը ավելի բարձր պահելու համար ցանկացողները մոտենում էին գարեջրի սեղաններին։ Այստեղ հստակ պատկերացնում են, թե քանի լիտր կխմեն հյուրերը։ Շատ։ Էլ ինչ բերքի տոն առանց լավ երաժշտության, այս անգամ երաժշտությունը դիջեյների ձեռքի գործն էր։
Եվ ազգային եւ ժամանակակից մեղեդիների հնչյունները համախմբում էին փառատոնի մասնակիցներին եւ հյուրերին, իսկ ազգային տարածի ժամանակակից տարբերակը կրող DJ Վակցինան համոզված է, տոնը ստացվել է։ Այս 10 տրեկերը այն ստեղծագործություններն էին, այն ռեմիքսներն էին, որոնք որ հատուկ ստեղծված էին Բերքի փառատոնի մասնակիցների համար, եւ հույսում եմ, որ իհարկե դուր եկավ։ Արցախի տաղավարը մինչև վերջ մարդաշատ էր, մեծ էր Ղարաբաղյան բարիկներից օգտվել ցանկացողների թիվը, Բերք ու բարիկը անպակաս, բայց մենյուի գլխավոր ուտեստը ժենգյալով հացն էր։ Փորձել եմ եւ ինչա դե դուր եկել, ուզում եմ որ նաեւ Երևանում նույնը վերցնեմ եւ կանեմ տուն նաեւ երեխաներից եւ թորնիկներից համար։ Բերքի փառատոնի ամենասպասված հյուրը վարչապետ Տիգրան Սարգսյանն էր։ Բոլոր տաղավարների մոտով անցնելիս նա հետաքրքրվում էր ներկայացված մթերքներով, համտեսում, առաջ շարժվում։ Դա դամեր։ Շատ առողջ մրցակցությունը համայնքների մեջ, թե որ համայնքը ավելի համով կհյուրասիրի այսօր հյուրերին, եւ ես ուրախ եմ, որ այսպիսի տոնական տրամադրություն է տիրում։ Շնորհավորում եմ բոլորին։ Լոռու մեղրը։ Վարչապետին սպասելով ու իրենց տաղավարի դիզայներական լուծումները ցույց տալու նպատակով, որոշ մասնակիցները հյուրասիրությունից գոնե կարճ ժամանակով հրաժարվում էին։ Մենք Բերքն ու բարիկը հյուրասիրելու ենք բոլորին, մենք նվիրելու ենք։ Ընդհանրապես այն տարաները, որ ամանները գոյություն ունի, դրանք որպեսի շատ կներեք չտանեն ժողովուրդը։ Բերք ու բարիկը բոլորը նվիրել ենք ժողովրդին մենք։ Հազարավոր հյուրեր ու հարյուրավոր մասնակիցներ հյուսիսային պողոտայում իսկական տոնական տրամադրությունը փորձում էին անխախ պահել, երաժշտությունն ու հայկական հյուրասիրության սահման չունենալը, երբեմն ուղղակի էին ընկալվում։ Առավոտյան 12:30-ից էստեղ եմ, ձևավորումը շատ գեղեցիկ էր, ուղղակի գեղագիտական մեծ հաճույք ստացան, հյուրասիրությունը ոչինչ։ Հյուսիսային պողոտան գյուղական արտադրանքի իսկական ցուցասրահ էր բաց երկնքի տակ։ Հերթերը ախորժալի ու գեղեցիկ էքսպոնատները ճաշակելու անհակ ցանկությունը կազմակերպիչների մոտ նմանատիպ միջոցառում նախաձեռնելու նոր ցանկություն առաջացրեցին, իսկ այդպիսիք առաջիկայում դեռ շատ կլինեն։ Վարչապետն ասաց, որ այս տոնի նպատակը գյուղացիներին օգնելն է, առանց միջնորդի սպարողին գտնելու հարցում։ Բերքի տոնից հետո մասնակիցներին ու հյուրերին այստեղ դեռ շատ կհիշեն, այնպես որ ծաղիկին, շաղիկին ու ընկերուհիներին հանդիպելու և անարատ կաթ խմելու առիթներ առաջիկայում էլի կունենանք։ Տիգրան Դանելյան, Արման Ղարիբյան, առաջին լրատվական։ Մանկապարտեզի եւ դպրոցի միջև Հայաստանում 5 տարեկան երեխաների համար նախադպրոցական կրթությունը դառնում է գրեթե պարտադիր։ Գուցե շատ փոքրիկների համար դա աչքերը լցնելու եւս մեկ առիթ է, սակայն կրթության նախարարությունում շատ են ոգևորված նախադպրոցական կրթության բարեփոխումներով։ Վերջին 1 տարում Հայաստանում 100-ից ավելի նախակրթարան է բացվել։ Դա մոտավորապես ավակ մանկապարտեզն է կամ շատ կրսեր դպրոցը։ Նախադպրոցական կրթությունը հանրակրթության առաջին օղակն է եւ կրթության ոլորտի բարեփոխումների կարիք ունեցող գերակայություններից։ Ժամանակին արդյունավետ գործած համակարգը Հայաստանի անկախացումից հետո ճգնաժամ ապրեց ու քայքայվեց։ 1990-ականների սկզբներին գործում էր ավելի քան 1000 մանկապարտեզ, որտեղ ընդգրկված էր 90,000 երեխա։ Այսօր երկրում գործում է 620 նախակրթարան 53,000 երեխայով։ Նախադպրոցական կրթության բարեփոխումների 2008-2015 թվականների ռազմավարական ծրագիրը նպատակ ունի նախադպրոցական կրթությունը դարձնել համընդհանուր, և մինչև 2016 թվականը նախադպրոցական ավագ տարիքի երեխաների ընդգրկվածությունը հասցնել 90%-ի։ Այսօր 5-6 տարեկան երեխաների ընդգրկվածությունը կազմում է 60%, և սա այն դեպքում, որ վերջին տարիներին ավելացել է նախակրթարաններ հաճախելիության մակարդակը։ Այսօր ամբողջ համաշխարհային կրթական զարգացումների հիմնական ուղղությունը նախադպրոցական կրթության ապահովումն է, որովհետև ապացուցված է, որ նախադպրոցական որակյալ և որքան հնարավոր է վաղաժամ կրթությունն է հանդիսանում հավասար մեկնարկային հնարավորությունների պայման։ Հայաստանում նախակրթարանները վերականգնում են իրենց տեղն ու կարևորությունը։ Համաշխարհային բանկի կրթության որակ և համապատասխանություն վարկային ծրագրով 2010-11 թվականներին Հանրապետության 6 մարզում հիմնվել է 125 նախակրթարան, Արագածոտնում դրանք 18-ն են, Արարատում 22-ը, Արմավիրում 23-ը, Գեղարքունիքում 21-ը, Սյունիքում 19-ը և Վայոց Ձորում 22-ը։ Նախատեսվում է մինչև 2014 թվականը 175 համայնքում ունենալ նախակրթարան, սակայն Արմեն Աշոտյանի կարծիքով մինչև ծրագրի ավարտը հնարավոր կլինի գերազանցել ծրագրածը և արված խնայողությունների շնորհիվ հիմնել 250 նախակրթարան, որոնք կհանդիսանան դեպի դպրոց սահուն անցման կրթական տարերը յուրացնելու հարթակներ։
Ավելին, նախակրթարանները լուծում են նաև հասարակության տարեկիցների հետ շփման կաշկանդվածության խնդիրը։ Հրանտ, բայց լավա չէ՞ սա, Հրանտի։ Դու տունը ունես սենց գունավոր սեղան։ Իսկ սենց գունավոր փափուկաթոր ունես տանը։ Հա ունես։ Իսկ տենց խաղալիքներ ունես տանը։ Դարակներ, հա ամեն ինչ ունես։ Ես մանկապարտեզ պետք չի։ Բայց տանը ուսուցչուի չունես։ Արդեն գործող նախակրթարաններում ստեղծված են բոլոր պայմանները երեխաների զարգացման, մտավոր ֆիզիկական և ստեղծագործական կարողությունների լիարժեք դրսևորման համար։ Նախակրթարաններն ունեն նաև դրական այլազդեցություն, թեթևացնում են ծնողների հոգսը։ Երեխան գալիս է ոչ թե ասենք ուտի, պարկի, քնի, խաղեր սովորի, այլ գալիս է գիտելիք ծերպերի ընկալում այդ պահեր արդեն։ Իր համար շատ հեշտ կլինի, արդեն դպրոց գալուց ինքը արդեն պատրաստ կլինի։ Ծնողը արդեն կարող է իր գործին արխային գնա իր համար։ Մեր հույսը շատ մեծ այդ պահը, որ երեխային տալիս ենք, մենք գիտենք, ոնց որ մի ուրիշ ծնողի տանք, դպրոցն էլ ծնողական դաստիարակություն տալի։ Կարևորելով տարածքային համաչափ զարգացումը, նախակրթարաններ հիմնելիս որպես գերակայություն ընտրվում են նախ և առաջ սահմանամերձ լեռնային և բարձր լեռնային գյուղերը։ Միայն այս տարի սահմանամերձ 29 բնակավայրերում, այդ թվում նաև հայ-ադրբեջանական շփման գծում գտնվող գյուղերում բացվել են նախակրթարաններ։ Հատկապես այդ տարածքներում նախակրթարանների գոյությունը նոր հույսի կայծ է հայրենի հողից չհեռանալու համար։ Այս վերջի ամիսների ինտենսիվ շփումների արդյունքում զգուշավոր լավատեսություն եմ տեսնում արդենց մեջ։ Զգուշավոր, որովհետև վախենում են, որ կարող է այս ամենը իրականում ակնթարթային լինի և վաղը միսոր շահունակություն չունենա։ Լավատեսություն, որովհետև տեսնում են, որ իրավիճակ է փոխվում, տեսնում են, որ բան է փոխվում։ Մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, ես վարկային ծրագրի այս բաղադրիչը խիստ արդյունավետ եմ գնահատում, դուք տեսնում եք, որ իրականում գյուղերում պահանջարկ այնքան ուժեղ է ձևավորված եղել, որ բնակիչները ուղղակի իրենց զարմանք ու ուրախությունը չեն կարող թաքցնել, որ վերջապես այս երազանքները ունենալ նախադպրոցական կրթության հաստատությունը դառնում են իրականություն։ Արմեն Աշոտյանն ամենուր ծնողներին կոչ է անում չերկ մտել երեխա ունենալ, խոստանում, որ նախակրթարանների պակաս չի լինի։ Իրականում հատկապես սահմանամերձ գյուղերում դա լուրջ խնդիր է։ Վայոց Ծորի Մարտիրոս սահմանամերձ գյուղն օրինակ հաջորդ տարի կունենա 15 հոգանոց մեկ առաջին դասարան։ Բնակիչներն ուրախ էին, որովհետև 3 հոգանոց առաջին դասարանն էլ են ունեցել։ Այնպես որ կրթության և գիտության նախարարի հորդորն իր հիմնավոր պատճառներն ունի։ Մենք պարտավոր ենք ապահովել կենսաբանական վերարտադրություն նախ և առաջ, որպես ազգ։ Հակառակ պարագայում բոլոր տեսակի մեր նախագծերը, ծրագրերը, մեր իղձերը, որ կապում ենք պետության հետ, դժվարությամբ կիրականացնենք, եթե չլինենք ավելի բազում հասարակություն չունենանք, լավատես հասարակություն չունենանք, իսկ երեխաները, դուք շրջում եք ինձ հետ, մարզերով տեսնում ենք, որ այդ երեխեքին տեսնելով վստահ ես, որ Հայաստան ունի փայլուն ապագա։ Այդ մարդկանց 5-6 տարեկան քաղաքացիներ Հայաստանի Հանրապետության, որոնք հպարտ են, գեղեցիկ են, ուրախ են, առողջ են, մի քիչ քիչ են, պետք է ավելանան։ Լիանա Կարապետյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Ինչպես դիմանալ աշխարհի խելագար ռիթմին չվնասելով հոգին։ Ամեն մեկս մեր կյանքում առնվազն 1-2 անգամ կամ գուցե օրը 1-2 անգամ այս հարցը տվել ենք ինքներս մեզ, բայց ոչ մասնագետին։ Պատճառը դժվար թե լինի միայն այն, որ Հայաստանում վճարովի է հոգեբանի ծառայությունը, անվճար հոգեբուժությունը։ Իրականում մեր հասարակությունը այդպես էլ չի ընդունում, որ հոգու ցավի դեպքում, ինչպես եւ ատամնացավի, պետք է շտապել մասնագետի մոտ։ Միջդեռ ժամանակն է վերանայել մոտեցումները։ 2020-ին ամբողջ աշխարհում դեպրեսիան է լինելու ամենատարածված հոգեկան հիվանդությունը։ Հայաստանը համաշխարհային վիճակագրությունից չի կարող խուսափել, մանավանդ որ այստեղ կպչուն մտքերով հոգին տանջելը ավելի լայն տարածում ունի, քան արևմտյան Եվրոպայի որևէ երկրում։ Հայաստանում նշվող հոգեկան առողջության շաբաթվա խորհուրդները Սուսան Բադալյանի ռեպորտաժում։ Նեղության մեջ եմ, քուր, անընդհատ կրկնում է երիտասարդը Սևանի հոգեբուժարանից Ռոստով հասնելու հույսով։ Վեց տարի 5 ամիս ցեղ եմ, քուր, մեղքեմ, ուզում եմ տուն գնամ։ Հոգեկան հիվանդությունները, սահմանային վիճակները, պարզ նեղության զգացումը, դեպրեսիան այսօր նորարարություն են հավաքում օրվա արագ ռիթմին զուգահեռ։ Աշխարհում 450 միլիոն մարդ իր կյանքի ընթացքում հոգեկան կամ վարքային որևէ շեղում է ունենում։ Հայաստանն էլ աշխարհի վիճակագրությանը համահունչ նյարդայնանում է, խանգարվում, խախտվում։ Այն քաղաքացիները, որոնք դիմել են հոգեկան
հարավարություն ուժական ծառայություն են մոտարապես 42-ից 45,000-ի մեջ են տատանվում։ Այս թիվը սակայն միայն հաշվարված հիվանդների մասին է վկայում, իրականում էմոցիոնալ ոլորտի խանգարումներն ավելին են, ասում է հոգեբուժական ասոցիացիայի նախագահը։ Պարզապես Հայաստանում բժշկի ավելի քիչ են դիմում, չեն հաշվարվում։ Ընտանիքում հոգեկան հիվանդ ունենալը մեր երկրում շարունակում են համարել խարան, այնինչ պետք է բուժել։ Այդ մտածողությունը շատ կործանարար է և հիվանդի համար, և հասարակության համար։ Նույնիսկ ամենածանր հիվանդությունը շիզոֆրենիան ավելի մեղմ ընթացք ունենա, եթե ժամանակին ախտորոշվի ու բուժում նշանակվի։ Պարզ է, որ դարի հիվանդության, դեպրեսիայի դեպքում էլ հայը բժշկի մոտ գործ չունի, տարապում է ամենայն մանրամասնությամբ։ Արևմուտքում ավելի մարդիկ հակված են, կա խնդիր, պետք է անմիջապես բուժել, որովհետև նրանք կարևորում են իրենց կյանքի որակը, ցանկացած ապրած օրը ուզում են մարդիկ լավ ապրեն։ Հոգու հետ հարցերում հայերն ունեն նույն խնդիրներն ինչ աշխարհում, բայց կա խանգարման մի տեսակ, որ այստեղ ավելի շատ է տարածված՝ կպչուն մտքերը, որոնք տրամաբանություն չունեն։ Ասենք դուք որտեղ փայտ եք տեսնում, պետք է մի հատ անպայման մատով կպնեք, որտեղ քարակուսիներ եք տեսնում, պետք է ոտքը քարակուսի մեջ դնեք։ Դրանք արդեն այդպիսի կպչուն մտքեր են և կարող են խանգարել մարդուն, ինչպես նաև իր շրջապատին։ 21-րդ դարի մարդու հոգեկան առողջության համար հոգեբանները լուրջ մարտահրավեր են համարում նաև արհեստական էլեկտրոնային կյանքը։ Ժամանակակից տեխնոլոգիաները մարդկանց հեռացնում են բնությունից, խճճում մտքերը, բացատրում են հոգեբանները։ Ինչքան ժամանակ եք անցկացնում բնության մեջ օրվա ընթացքում, որքան ժամանակ եք լսում, թե ձեր մարմինը ինչ է ուզում ձեզանից։ Նույնիսկ հոգեկան հիվանդների զառանցանքներն են այսօր էլեկտրոնային ուղղություն ստացել, ասում է Սևանի հոգեբուժարանի փոխտնօրենը։ Հիվանդներն էլ աշխարհի հարցերը փորձում են լուծել երևակայական համակարգչի միջոցով։ Կոմպյուտերա դրած, գլխիս մեջ էսա դրած, էնա դրած, ինձ սրանով ղեկավարում են, ես կարողանում եմ սրանով ես ղեկավարեմ, է ղեկավարեմ, բուժեմ, ազդեմ, աշխարհի հարցեր լուծեմ։ Արտակ Սերոփյանն անընդհատ գրում է, մյուսներն զբոսնում են, աջուձախ կիսվում, ինքնարտահայտվում, ինքը գրում է, որ չմոռանա, հետո էլ երգի, երբ բերեն խոստացված գիթառը։ Զիջղթա թվերի ծանր կապանք, դուք փորձես արծիվներին վայել ճախրանք։ Սևանի հոգեբուժարանում նա մտքերը հանգստացնում է արվեստի միջոցով, ազատություն առանձնապես չի ուզում, հերուստացույց է նայում, դրսում էլ մի բան չի։ Ձեր շատ քարսրաթամ ազատություն է, բայց դրսի մարդիկ գիտենք, որ դրսի մարդիկ են բողոքում իրենց կյանքից։ Արտակը հոգու հոգսերը համարում է շատ բնական, 8 տարի է հոգեբուժարանում է, եզրակացությունը մեկն է։ Մարդ ինքն իր համար հոգս է տեղով։ Հոգեբուժարանի փոխտնօրենը համաձայն է մի քիչ այլ ձևակերպմամբ։ Պրոբլեմ չկա, չկա մարդ։ Սուսաննան ունի իր պրոբլեմները, կիսվում է բժիշկ Ալեքսանյանի հետ, ավելի մեծ հուսալքության պահին աղոթքի դիմում, առայժմ անօգուտ։ Ամուսին ունեմ, 8-րդ բաժանմունքը պարկած է, ամուսինս Գևորգ Եդիգայրյան։ Հանդիպել կարելի է, սիրել ոչ, իր խնդիրն ամփոփ ներկայացնում է աղջիկը։ Սիրել չէ, դա արդեն դա իզնից մի հարցրեք։ Մենք կուզեինք, բայց բժիշկ Ալեքսանյանը սիրուն դեմ չէ, հատկապես որ այստեղ սերը դիմակայում են ունիսկ հոգեմետ դեղերին, դրանք նվազեցնում են սեռական ցանկությունը։ Սիրել, այո, բայց որտեղ, հարցնում է բժիշկը։ Կա բնակարան, հենց վաղը թող գնան ապրեն, ես այդ պրոբլեմ չեմ տեսնում։ Այսօր հոգեբուժարանի բնակիչների 20%-ը կարող են ինքնուրույն կյանքով ապրել, բայց գնալու տեղ չունեն։ Այստեղի հիվանդները ոչ մի խնդիր չունեն։ Ուղղակի մենք որոշակի խնդիրներ ունենք, ունենք որոշակի հիվանդներ, որոնց սոցիալական կապը կտրված է։ Հիմա դուրս գրման համար կարող ենք դուրս գրել, բայց ոչ մի տեղ չունի գնալու, հարազատները չեն կարող ընդունել։ Այս տարածքում, որտեղ միայն հոգեկան հիվանդություններով մարդիկ են, առօրյան կարգավորված է։ Օրը 1 խնամվողի հաշվով 3750 դրամ։ Ձմռանը տաք է ներսում, աշնանը դրսում տաքացիր։ Հենց մտքերից սկսվում են խառնվել, դիմիր քեզ ամենամոտը կանգնած մասնագետին։ Դուրսը ինձ համար օտարություն է։ Սկսեցի ինձ հարազատություն է։ Դրսում ամեն ինչ ավելի խառն է, ամենատարբեր գիտակցական տրավմաներով, մանկական բարդություններով, օրվա անհաղթահարելի թվացող խնդիրներով ծանրաբեռնված մարդիկ մասնագետի կարիք էլ ունեն, չեն դիմի։ Հոգեբան Գասպարյանը պնդում է, որ մեր երկրին պետք է նաև հոգեկան առողջության քաղաքականությունը որոշող փաստաթուղթ։ Սխալ է, որ հոգեբանական ծառայությունը վճարովի է, բայց այ հոգեբուժարանում անվճար կպարտես, աշխարհում ընդունված չես սպասել, մինչև խելագարվես, հետո անվճար բուժեն։ Այդ ապսոսանքի խոսքերն են գլորվում, կաթիլ, կաթիլ։
Հնարավոր է սովորական աշնանային դեպրեսիան հաղթահարել հոգեբանի հետ պարզ զրույցով, թեթև դեղամիջոցով, չծանրացնել գլուխը, կյանքն էլ ժամանակի հարց է։ Սուսան Բադալյան, Հակոբ Սարգսյան, Էդգար Դավթյան, Առաջին հրատվական։ Հաջորդ թեմայի մասին. Հայաստանում երեխաները ծնվում են շախմատի խաղատախտակը ձեռքին, հաճախ կատակում են արտասահմանցիները շեշտելու համար փոքրիկ Հայաստանի շախմատային տերության համբավը։ Իմաստուն խաղը մեր ազգային նկարագրի մաս են դարձրել շախմատային աշխարհի մի քանի հզոր հայեր, նրանց մեջ նաև Շապաթվա Հոբելյարն է։ Ռաֆայել Վահանյանը 60 տարեկան դարձավ, երեկ Երևանում մեծարում էին հանճարեղ շախմատիստին և հայկական շախմատը։ Մենք ուղղակի երկրպագում էինք, հիանում էինք, ուրախանում էինք, սպասում էինք նվաճումների և երջանիկ էինք իրան դիտելը։ Շատ տաղանդավոր էր, անսպասելի, հետաքրքիր, համարձակ։ Սա միայն մեկի վերհուշն է այն տասնյակ հազարավոր շախմատասերներից, որոնց վիճակվեց ականատեսը լինել Ռաֆայել Վահանյանի արտասովոր վառ շախմատային գլուխգործոցների։ Մեր հանճարեղ գրոսմայստերը ժամանակին ամենաուժեղ խորհրդային շախմատային աստղաբույլի հետ մի ամբողջ դարաշրջան խորհրդանշեց համաշխարհային շախմատում։ Վահանյանը Հայաստանի առաջին ու միակ գրոսմայստերն էր ամբողջ 13 տարի 1971 թվականից։ Նաև Հայաստանը ներկայացնող միակ գրոսմայստերն էր համայն աշխարհում։ Նրա շախմատային բոլոր տիտղոսները թվելու փոխարեն միայն տաղանդի բացառիկությունը վկայող մի քանի դրվակ։ Շախմատ խաղալ սկսել է 4 տարեկանից, ոչ թե սովորեցրել են, այլ բնականորեն եկել միջամտել է հոր խաղին։ Առաջին քայլերի այդ պատմությունը երեկ բացահայտեց Ռաֆայելի հայրը, Արտեմ Վահանյանը, որը հետո նրա կյանքի գլխավոր մարզիչը պիտի դառնար։ Վահանյանի տաղանդը փայլատակեց 12 տարեկանում, երբ միաժամանակյա խաղի սեանսում հաղթեց աշխարհի 5-րդ չեմպիոն Մաքս Էյվեին, իսկ 19 տարեկանում Վահանյանը դարձավ աշխարհի ամենաերիտասարդ գրոսմայստերը, ընդ որում Ֆիդեն դրանով խախտեց իր իսկ կանոնակարգը, և բացառության կարգով Վահանյանին միանգամից շնորհեց շախմատային ամենաբարձր կոչումը Վրնյաչկաբանյայում փայլում ելույթի համար, որտեղ մեծ առավելությամբ առաջ անցնելով բոլոր գրոսմայստերներից Վահանյանը գրավեց առաջին տեղը, իսկ նրա տաղանդի ուժը խաղընկերները կռահել էին դեռ 60-ականներից։ Այն ժամանակ մենք հասկացանք, որ ծնվեց մեծ տաղանդ Հայաստանում, և իր հետագա բոլոր արդյունքները ցույց տվեցին, որ դա ճիշտ էր, և նա հասավ շատ մեծ նվաճումների։ Սիրելի գրոսմայստերի ծննդյան տոնը երեկ վերածվեց մեր բոլոր շախմատային հաղթանակների պատմության տոնի՝ Տիգրան Պետրոսյանից մինչև արդեն անկախ Հայաստանի ոսկե հավաքական։ Մեծ Արման բեմահարթակին հայկական շախմատի ընտրանին էր, անցյալն ու ներկան և երկու ժամանակներում էլ Ռաֆայել Վահանյանը իր հզոր ներկայությամբ։ Տիգրան Պետրոսյանի հաղթանակներով սկսված շախմատային բումը Հայաստանում շարունակվեց Վահանյանի շնորհիվ, ոչ միայն խոր հետք թողեց շախմատում, այլև իր հետևից տարավ հազարավոր մարդկանց և ոչ միայն երեխաների, նկատեց Հանրապետության նախագահը։ Արգելի տիկնայք և պարոնայք, պարոն Վահանյան, սիրելի Ռաֆիկ, շնորհավորում եմ քեզ քո ծննդյան 60-ամյակի կապակցությամբ, ցանկանում եմ քաջ առողջություն, հաջողություններ և բնականաբար ստեղծագործական աշխատանքի շարունակականություն։ Ռաֆայել Վահանյանը հայկական և ոչ միայն հայկական մարզաշխարհի այն ներկայացուցիչներից է, որը ոչ միայն խորը հետք է թողել սպորտում, այլ նաև իր ետևից տարել է հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց և ոչ միայն երեխաների։ Ես, Ռաֆիկ ջան, որ համարյա քո հասակակիցն եմ, ես էլ ոգևորված էի Ռաֆիկի խաղով, բայց ցավոք սրտի ինձ մոտ չստացվեց, այն աստիճանի չստացվեց, որ երբ որ 70-ական թվականների սկզբներին Ռաֆայել Վահանյանը եկավ Երևանի պետական համալսարանի Նորքի մասիվում գտնվող հանրակացարաններ համաժամանակյա խաղ անցկացնելու ինձ խաղատախտակի մոտ տեղ չտվեցին, բայց հետո ինձ բախտ վիճակվեց Ռաֆիկի հետ, պարոն Վահանյանի հետ պայքարել հանուն Հայաստանի
Եվ իհարկե ոչ տախտակի շուրջ երեք բոլորն էին անկաշկանդ կատակում։ Ֆիդեի նախագահ Կիրսան Իլյումժինովը հայտարարեց, որ Վահանյանի շախմատային ձիերի փայլուն զորաշարժի համար նրան նվիրում է իսկական Կալմիկյան երիվար, բայց խնդրեց, որ Կարպովի նման Վահանյանն էլ միայն 10 տարի հետո չհիշի ձիուն, երբ այն արդեն հասցրել էր ուտել Կալմիկյայի բյուջեի գրեթե կեսը։ «Քո երիվարը մենք ես կհասցնենք երկրագնդի ցանկացած կետում»,  խոստացավ Իլյումժինովը։ Ժինովը իսկ շախմատի համաշխարհային ֆեդերացիայի անունից նվիրեց ժամացույց, որպեսզի ձեր ժամանակը ճշտեք ՖԻԴԵ-ի ժամացույցի հետ, մաղթեց Իլյումժինովը։ Այսօր իսկապես մեծ տոն է մեր շախմատային ընտանիքի համար։ ՖԻԴԵ-ի հիմնադիրների կարգախոսն է՝ մենք մեկ ընտանիք ենք։ Մեր մեծ ընտանիքում այսօր շախմատ է խաղում 600 միլիոն մարդ, եւ այսօր մեզ համար տոն է, քանի որ շախմատային ընտանիքի առաջնակարգ շախմատիստի Ռաֆայել Վահանյանի ծննդյան օրն է։ Երբ փոքր էի, նույնպես լսում էի Վահանյանի մասին. «Դուք միշտ եղել եք ու կակ օրինակ պատանի ու երիտասարդ տաղանդների համար»։ Հուսով եմ այս բեմում կպատվենք շախմատի աշխարհի ապագա չեմպիոնին, որը կկրկնի ճանապարհը, որ անցավ նշանավոր շախմատիստ Տիգրան Պետրոսյանը։ Դահլիճում նստած ուրախանում էի, թե ինչ բախտավոր են այն շախմատիստներն ու պատանիները, որ կանգնած են այս բեմում։ Ես նախանձում եմ այս պատանի տղաներին ու աղջիկներին, որովհետև այստեղ պետական քաղաքականություն է շախմատի նկատմամբ։ Այս տարի Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն ընդունել է պետական ծրագիր շախմատը հանրակրթության մեջ ընդգրկելու մասին։ Հայաստանը հիմա օրինակ է հանդիսանում շատ երկրների համար, որտեղ շախմատը դարձել է Ոսման պարտադիր առարկա։ Այս պետական քաղաքականությունն ուղղված է նրան, որ աճող սերունդը մեծանա իսկապես կրթված ու բարեկիրթ։ Կարելի է շատ գործարաններ կամ գեղեցիկ շենքեր կառուցել, բայց ամենակարևորն է, որ այդ շենքերում խելացի, կրթված եւ բարեկիրթ մարդիկ ապրեն։ Սերժ Սարգսյանը եւ Հայաստանի ղեկավարությունը ամեն ինչ անում են, որպեսզի հայ ժողովուրդը լինի ամենախելացին, ամենաերջանիկը, իսկ արդյունքները տեսնում ենք։ Գաղտնիք չէ, որ պետական աջակցության դեպքում մարդիկները կարող են հասնել նշանակալի արդյունքի։ Հայաստանը անցավ շատ դժվարությունների, փորձությունների միջով, եւ հիմա Թուրինում, Դրեզդենում Հայաստանի պապին նվագում են պետության օրհներգը, որովհետեւ ձեր տղաները ամենախելացին են, ամեն մեկին տրված չէ երկու անգամ անընդմեջ դառնալ օլիմպիական չեմպիոն, եւ դա շնորհիվ ազգային շախմատային ֆեդերացիայի նախագահի Սերժ Ազատի ձեզ խորին շնորհակալություն ՖԻԴԵ-ի ղեկավարության բոլոր շախմատիստների անունից։ Դուք իսկական օրինակ եք տալիս, ինչպես պետականորեն պետք է սիրել ու գնահատել շախմատը։ Ծննդյան օրվա շնորհավորանքներ ու մաղթանքներ այդ օրը Վահանյանին հղեցին աշխարհի բոլոր ծագերից, աշխարհի չեմպիոնն ու էքս-չեմպիոնները, շախմատային աշխարհի այսօրվա գահակալ Վիշվանաթան Անանդն ու Անատոլի Կարպովը, որ նրա հասակակիցն ու ընկերն էր։ Նա հիշեց Վահանյանի հսկայական օգնությունն իրեն աշխարհի առաջնության մրցամարտերին պատրաստվելիս։ Նա իհարկե փայլուն հաջողություններ ուներ։ Այդ սերնդի շախմատիստների մեջ չեմ տեսնում մեկին, որ իր տաղանդով մոտ լիներ Վահանյանին։ Նա զարմանալի էր և դիրքային, և տակտիկական պայքարում, շատ հնարագետ էր։ Կարծում եմ Վահանյանի շնորհիվ պահպանվեց այն հսկայական հետաքրքրությունը շախմատի նկատմամբ, որ սկսվեց Տիգրան Պետրոսյանի հետ։ Բայց Տիգրան Վարդանիչը կյանքի մեծ մասը անցկացրեց Մոսկվայում, իսկ Վահանյանն ապրում էր Երևանում, և իհարկե նրա շնորհիվ էր պահպանվում ոգևորությունն ու հետաքրքրությունը։ Ռաֆայել Վահանյանը ինձ համար շախմատային աշխարհի ամենահետաքրքիր մարդկանցից մեկն է։ Ռաֆայելը ստեղծագործող շախմատիստ է, օրիգինալ անձ։ Անշուշտ հիշարժան են նրա տարած դասական հաղթանակները ֆրանսիական պաշտպանությունում։ Շատ տպավորիչ էին 1985-ի Բիլի մրցաշարում նրա խաղացած պարտիաները։ Ռաֆայել Վահանյանին մաղթում եմ առողջություն, երջանկություն։ Վստահ եմ, Հայաստանում հավուր պատշաճի կնշեն նրա ծննդյան 60-ամյակը։ Տեսել եմ, ինչպես Վահանյանը կարող է իր հետևից տանել թիմին, ոգևորել բոլորին, նկատեց երկրի նախագահը գրոսմայստերին դասելով ոչ միայն խորհրդային ժամանակների շախմատի, այլև այսօրվա մեր հավաքականի փայլուն հաջողությունը կռողների շարքում։ Ես տեսել եմ, թե ինչպես պարոն Վահանյանը կարող է իր հետևից տանել թիմը։ Ես տեսել եմ, թե նա ինչպես կարող է պայքարել և իր անձնական օրինակով ոգևորել ուրիշներին։ Ես շնորհակալ եմ Ռաֆայել Վահանյանին իր վաստակի համար։ Շնորհակալ եմ այն բանի համար, որ Տիգրան Պետրոսյանի հետ միասին շախմատով վարակեց մեր ողջ ժողովրդին։
Շնորհակալ եմ այն բանի համար, որ այսօր փոքրիկ Հայաստանին, 3 միլիոնանոց Հայաստանին անվանում են շախմատային գերտիրություն։ Կարծում եմ, մեզնից յուրաքանչյուրը վստահ է։ Սիրելի այնակիցներ, տիկնակի պարունակ, ես վստահ եմ, որ մեր սպորտային հաջողությունները դեռևս արջևում են, որովհետև սպորտը մի այնպիսի բան է, որ պետք է միջոցներ ծախսել, սպորտը մի այնպիսի բան է, որ մասսայական պետք է լինի, ես սպորտը մի այնպիսի բան է, որ մարդ մշտապես դրանով պետք է զբաղվի։ Այ երբ որ մեր մանուկները հասկանան, որ զբաղվելով սպորտով կարող են հասնել լավ արդյունքների եւ դրանով իսկ ապահովել իրենց ապագան, վստահ եղեք, որ մենք շատ բարձունքներ ենք գրավելու։ Հիացմունքի ու երախտագիտության խոսքեր, նվերներ ու պարգևներ հայրենիքին մատուցած ծառայությունների համար։ Միակ լուր մասնակիցը, ինչպես միշտ մնաց, ինքը Վահանյանը։ Հեռուստախցիկների առաջ խոսքեր ասելուց նա միշտ է խուսափել։ Մեծ գրոսմայստերի այս փոքրիկ մահաճության մասին գիտեն նրա մերձավոր բոլոր երկրպագուները։ Այսօր թվում էր նա ստիպված կլինի խախտել իր սովորույթը, բայց երկրի նախագահը կանխեց գրոսմայստերի շնորհակալական խոսքը։ Պարոն նախագահ, ես շատ շնորհակալ եմ այս բարձր և շատ գոգործ շախմատիստ։ Շատ պատվավոր եմ բարձր։ Տաթևիկ Նալբանդյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Շախմատային գերտերություն. Հայաստանը անցնող շաբաթ վերագտավ իր ֆուտբոլային հպարտությունը։ Եվրո 2012-ի ընտրական փուլում մեր հավաքականը արեց այն, ինչը մի քանի տարի առաջ մեր ամենաբարի երազներում անգամ չէինք կարող տեսնել։ Իռլանդիա-Հայաստան անիծված խաղում մերոնք թեկուզ չհաղթեցին, բայց դա մեզ չհիասթափեցրեց, որովհետև հայ ֆուտբոլիստների հերոսական խաղով ինքներս մեզ ապացուցեցինք, կարողանում ենք խաղալ թիմով։ Վարդան Մինասյանի թիմը նույն ուժեղ կազմով եւ նոր համալրումների ծրագրերով այսօր արդեն մտածում է հաջորդ ֆուտբոլային առաջնությանը մասնակցելու մասին։ Տարիներ առաջ, երբ Հայաստանի հավաքականը պարտվում էր, բոլորը փնտրում էին անհաջողության բարոյական կողմը։ Փնտրում էին մրցավարի սխալը, տեղի կամ անտեղի մեծարում հզոր մրցակցին։ Հոկտեմբերի 11-ին Հայաստանի հավաքականը նույնպես պարտվեց, բայց դա բոլորովին այլ օպերայից էր։ Հիմա մենք իսկապես հասկացանք, թե ինչ է նշանակում պարտությունից հետո բարձր գլխով խաղադաշտը լքելը։ Այո, արդյունքներն աչքերին, բայց գլուխները բարձր։ Այսօր չկա մի հայ, որ կքննադատի մեր ֆուտբոլիստերին պարտության համար, դա է նվաճումը։ Իր 20-ամյա պատմության մեջ կարևորագույն հանդիպումն Իռլանդիայի հետ Հայաստանի հավաքականը տանուլ տվեց, բայց չձախողեց։ Մեր հիմնական ու անփոխարինելի դարպասապահը կարմիր քարտ ստացավ, որին ճիշտ մրցավորության դեպքում գործը չպետք է հասներ։ Արսեն Պետրոսյանը, որը նոր էր ծնվել, երբ Սարգիս Հովսեփյանն առաջին անգամ հակավ հավաքականի մարզաշապիկը, դեռ պատրաստ չէ փոխարինել Բերեզովսկուն։ Վալերի Ալեքսանյանն իր արժանի ֆուտբոլային կարիերայի ամենասևորն ապրեց, բայց գումարելով այս ամենը, միևնույնն է, մեր թիմը չձախողվեց, որովհետև վերոհիշյալ անհաջողություններից հետո գրեթե բոլորը թևաթափ են լինում, իսկ հայ ֆուտբոլիստները չեղան։ Նրանք գնացին առաջ 10 հոգով գրավեցին մինչև այդ 8 հանդիպ մեջ խաղում գոլբաց չթողած իռլանդացիների դարպասը եւ չնահանջեցին մինչև սև հագուստով սևագործն ասած բավական է։ Հեքիաթն ավարտված է։ Բայց ով կարող էր 1 տարի առաջ ենթադրել, որ ֆուտբոլի Հայաստանի հավաքականը կարող է մեզ հեքիաթ նվիրել։ Այն ստացվեց ժամանակակից առանց happy end-ի, բայց դրանից ոչ պակաս հոգին ջերմացնող։ Այն որ երկրպագուները թիմին դիմավորեցին զվարթնոցում, ապա ցույցն է այն բանի, որ հայերը հավատում են այդ հեքիաթի շարունակությանը։ Երրորդ տեղը խմբում մեզ համար արդեն երազանք չէ։ Հոկտեմբերի 11-ին Հանրապետությունում գրեթե չկար ֆուտբոլի հանդեպ անտարբեր մարդ։ Բոլորի երազանք ու վերջնական հիասթափությունը միաձուլվել էին։ Ազգը Ղարաբաղյան պատերազմից հետո առաջին անգամ այսքան միասնական էր դարձել։ Ու հիմա ժողովուրդը փոխանցում է հավաքականի մարզիչներին ու ֆուտբոլիստերին. «Մենք հպարտ ենք, որ հայ ենք»։ «Մենք ստացանք կայացած հավաքական, մենք կրկին հետաձգում ենք բոլոր գործերն ու գնում ստադիոն, մենք կրկին գոռում ենք Հայաստան»։ Սա է Եվրո 2012-ի ընտրական փուլում մեր հավաքականի գլխավոր նվաճումը։ Իռլանդիայի հետ խաղից հետո հայերին սատարեց ողջ աշխարհի մամուլը, իսկ թերևս ամենահուզիչ կերպով, որքան էլ տարօրինակ կարող է թվալ, արտահայտվեց իռլանդական Irish Independent-ը։ Թերթը գրեց. «Երեկվա հանդիպումը ոչ թե իռլանդական գերազանցության, այլ հայկական ողբերգության պատմություն էր, երբ խիզախ հայերը արցունքախառն աչքերով հեռացան, բոլորիս մեջ երկրպագուից ինչ-որ բան մահացավ»։ Բրիտանական մամուլն իռլանդացիներին ուղիղ ակնարկ արեց նախորդ ընտրական մրցաշարում նրանց հետ տեղի ունեցած ողբերգությանը։ The Guardian-ի վերլուծաբանը գրեց.
Անցած ընտրական մրցաշարում Իռլանդիան սկսում էր Տիերի Անրիի ձեռքով խաղից հետո, ամբողջ աշխարհը աջակցում էր նրանց, իսկ ինչպես նրանք վարվեցին հայերի հետ։ Սայմոն Քոքսը նույնպես ձեռքով խաղաց, ինչը հետագայում խոստովանեց, բայց դրվագից հետո նա առաջինն էր բղավում, որ պետք է Բերեզովսկուն հեռացնել, այնինչ Քոքսը պետք է վերցներ գնդակը և այն հանձներ մրցակցին։ Իտուրալդե Գոնսալեսին չխղճաց նաև իր հայրենի իսպանական մամուլը։ Բոլորը նույնպես կապ էին գտնում Անրիի և Քոքսի ձեռքով խաղերի միջև։ Ինքը Իռլանդիայի հավաքականի 10 համարը խաղից հետո BBC-ին տված հարցազրույցում ոչ միայն իր ձեռքով խաղը խոստովանեց, այլև վստահեցրեց, որ գնդակը չդիպավ Բերեզովսկու ձեռքերին։ Երկու տարի առաջ Անրին նույն իրավիճակում հայտնվելով ներողություն խնդրեց Իռլանդական ժողովրդից։ Ավելի ուշ այդպես վարվեց նաև Նիկոլա Սարկոզին։ Ըստ էության ոչինչ չփոխող, բայց ամեն դեպքում սփոփանք։ Հայաստանի հավաքականի հարցակվող Յուրա Մովսիսյանը խաղից հետո տված հարցազրույցներից մեկում նշեց. Հայկական թիմն ավելի շատ հպարտ է, քան զայրացած։ Մեկ տարի առաջ այսպիսի իրավիճակում մեզ ոչ ոք չէր հավատա։ Կարծում եմ կարողացանք Հայաստանի համար տեղ ապահովել ֆուտբոլային աշխարհի քարտեզում։ Մենք անհամբերությամբ կսպասենք հաջորդ ընտրական մրցաշարին։ Այժմ իսկական ժամանակն է մտածելու հաջորդ ընտրական մրցաշարի մասին։ Հավաքականը նվազագույնը կպահպանի այս ուժեղ կազմը և կարող է հանգիստ լինել մարզչի հարցում։ Միանշանակ հավաքականի մարզիչ է։ Ես Գորոյիշկան ֆեդերացիայի նախագահ եմ, Վարդան Մինասյանի հետ եմ աշխատելու։ Ես ուրախ կլինեմ, որ Վարդան Մինասյանը միայն լինի ազգային հավաքականի մարզիչ, բայց այսօր որ տենց է, երկու համազգային հավաքականի ամփիոնիկին դա լավ օրից չի։ Ռուբեն Հայրապետյանը վստահեցրեց նաև, որ հավաքականից ոչ մի տեղ չեն հեռանան նրա վետերանները Սարգիս Հովսեփյանը և Ռոման Բերեզովսկին։ Անհամբեր սպասում ենք նաև Արազով Զբիլիսի նորամուտին մեր գլխավոր թիմի կազմում։ Մի խոսքով ապագան պայծառ է։ Եվ 2014 թվականի աշխարհի առաջնության ընտրական փուլում մեր խմբի ֆավորիտներ Իտալիան, Դանիան, Չեխիան և Բուլղարիան պետք է արդեն այս պահից գիտակցեն, Հայաստանն է գալիս։ Էդուարդ Քալանթարյան, առաջին լրատվական։ Եվ մեր վերջին պատմությունը, կարտոֆիլի հոր, որ հանգամանքների բերումով վերածվել է սրբավայր թանգարանի։ Պատկերացնում եք, ամուսինը կնոջ հորդորով սկսում է տան տակ կարտոֆիլի փոսփորել և փորում է ամբողջ 23 տարի։ Արդյունքում ստեղծվում է աներևակայելի ստորգետնյա թանգարան, որն այսօր շինարար Լևոնի Այրուն, Տիկին Տոսյային եկամուտ է բերում։ Մեզ գետնափոր սրբավայր կուղեկցի Մարիան Նահակոբյանը։ Առաջին հայացքից սովորական տուն, քարե փոքրիկ շինություն, փոքրիկ հողակտոր։ Մեզ դիմավորեց Տիկին Տոսյան, ուղեկցեց մեզ տուն, որտեղ էլ մեզ համար բացահայտվեց սովորական տան անսովոր պատմությունը։ Մասնագիտությամբ շինարար Լևոն Առաքելյանը թերևս շատերի պես Հայաստանում աշխատանք չգտնելով մեկնել էր Ռուսաստան։ Առաքելյանների ընտանիքի հայրը սրտնեղած վերադարձել էր հայրենի օջախ, աշխատանք այդպես էլ չէր գտել։ Տիկին Տոսյան հիշում է, թե ինչպես է մի անգամ ամուսնուն խնդրել կարտոֆիլ անբարելու համար տան նկուղում փոսփորել։ Ամեն տարի ես իրեն ասում եմ կարտոշկի հոր քանդի, կարտոշկի հոր քանդի։ Շինարար ամուսինն էլ բոլոր շինարար ամուսինների նման տան գործը ականջի հետև է գցել։ Եվ եթե սկզբում կինը անընդհատ վիճում էր, որ Լևոնը փոսփորի, ապա շատ շուտով համառորեն խնդրում էր դադարեցնել փորելը։ Բայց հիմնականը կարտոշկի հորը չէր գալիս, օրը ցերեկով երազատի դեր։ Ես դեռ կանգնա, ինձ այնց 3-4 մետր հեռավորության վրա սպիտակ մառախուղատ։ Իշտում իր, այդ մարախով մեջից ինքը ձայն ա լսի, որ Լևոն աշխարհում է մեր հրաշքից գործելու։ Հորում փորում էր Լևոն Առաքելյանը ու կանգ չէր առնում, մեկ տարի չէ, երկու տարի չէ, ամբողջ 23 տարի։ Սա անդրշիրիմյան աշխարհը չէ, երկարաստիճանները տանում են ոչ թե Հադեսի ստորգետնյա թագավորություն, այլ մի վայր, ուր ի սկզբանե նախատեսված է եղել ընդամենը մեկ պարկ կարտոֆիլի ձլարձակումը կասեցնելու համար, բայց ի զարմանը շատերի կարտոֆիլի ապաստարանը վերածվեց սրբավայր թանգարան։ Ծանոթ բարեկամները սկսեցին կասկածել Լևոնի հոգեկան առողջությանը, Տոսյայի մտերիմները սկսեցին խույս տալ նաև նրանից, կատակում էին ասելով Տոսիկի փոսը, հարևան երեխաներն էլ Լևոնին նույն պապի էին անվանում։ Եվ եթե սկզբում Տոսյան ամուսնու հետ ամեն օր դիջում էր, շուտով համակերպեց և սկսեց ինքն էլ որպես հնազանդ կին օգնել ամուսնուն։ Գիշեր ցերեկ, ամառը մեր շաբաթ կիրակի չէր արցունը, մեղք էի գալի ես իրան, ասում եմ մեղքից շատ տանջանք ենք տարի ժամանակ։ Գործիքները մաշվում էին, իսկ Լևոնի համառությունը ոչ, չէր սիրում, երբ իրեն շեղում էին, նպատակադրվել էր անպայման ավարտին հասցնել սրբավայրի կառուցումը։ Եթե տարիներ առաջ բոլորն էլ թերհավատ էին, ժամանակի հետ տեսան, որ հրաշքն այնուամենայնիվ տեղի է ունենում, այդքան խորը փորելուց կանգուն էր և տունը, և Լյովան։ Տան հիմքից առաջին ես է վախեցի բալիս, ասմ Լյովան, որ պելվի դրխիտ մենք քնած ենք ընդհամեն, ինքը 3-4 ժամ էր քնում, բայց գիշերը, որ վեկնամ տենամ չկացեն, ինք ասպել ոչ մի բան մի բանարա,
դուք քնեք, ինձ ոչ բան չլինի։ Այցելում էին մասնագետներ, վաստակավոր շինարարներ եւ զարմանում, նույնիսկ չէին հավատում սեփական աչքերին։ 21 մետր խորություն, 250 քառակուսի մետր տարածք։ Լևոն Առաքելյանը հասցրեց տեսնել Հողոքրից արդեն սրբավայր հանգարանի վերածված կառույցը։ 2009 թվականին նա մահացավ, բայց թողեց մի հրաշակերպ փոքրիկ սրբատեղի, որտեղ հայտնվելով սկսում ես հավատալ մարդու կարողությունների անսահմանությանը։ Կարտոֆիլի փոսը վերածվեց հանգարանի, որն այսօր արդեն բազմաթիվ այցելուներ, նույնիսկ փոքրիկ վաստակ է բերում տիկին Տոսյային, ինչպես որ ժամանակին խոստացել էր ամուսինը։ Արիանա Հակոբյան, Արման Ղարիբյան, Առաջին լրատվական։ Առաջին լրատվականի Կիրակ Նորյանը շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն եւ ամենայն բարի։